Ծախի, որ իրենց հնարավորություն կա ժամեր կամ ամիսներ երկարացնել իրենց կառավարությունը։ Այսօր Հայաստանին կեղծ օրակարգ են մատուցում որպես խաղաղությունը, որովհետև այն ժամանակ, երբ որտեղ Նիկոլը խոսում է խաղաղությունից, Արցախում հայազգում։ Այն ժամանակ, երբ որտեղ Նիկոլը խոսում է խաղաղությունից, Գեղարքունիքում կամ Սյունիքում լինում են սադրանքներ եւ կիլոմետրերով առաջ են գալիս ադրբեջանական զորքերն ու իրենց կողմից բարձած մարդիկ։ Այս ժամանակ, երբ որտեղ խոսում են սրանք, մեզ փորձում են հրամցնել խաղաղությունը, այդ նույն ժամանակամիջոցում Արցախում մարդկանց փորձում են սովի մատնել եւ այս եղանակային պայմաններում ուղղակի քիչերություն անջատել հումանիտար տերրորի դրամաբանության ուղղակի հայությանը հայաթափել Արցախը։ Եվ այս ամեն ինչի հետ մեկտեղ, եթե դուք պատահական եք համարում օրինակ այն հանգամանքը, որ Հայաստանում հայ-թուրքական հարաբերությունների մասին կամ Արցախում տեղի ունեցող հումանիտար կատաստրոֆայի մասին ձեր ծամնում Նիկոլը խոսելուց, ես դա չեմ համարում պատահականություն։ Այդ մարդը ունի կոնկրետ ծրագիր, այդ ծրագրով են եկել իրենք իշխանության, եւ երբ որ մենք ասում ենք, որ այդ բանակցողը, ով ամբողջ աշխարհի գիտական ներուժը թողած, Հայաստանի համալսարանները թողած, որոշել է գնա Թուրքիայում ուսում ստանա, ասում ենք դա պատահականություն չէ, եւ ես վստահ եմ, որ դա պատահականություն չի։ Երբ ասում ենք, որ այդ Օմեգան, որ այնպեսի հրճվանքով եւ քծնանքով ախոսում Չավուշօղլուի հետ, տպավորիչ է, դեռ մի բան է, հայերն են թուրքերին պարտ եւ մենք ինչ-որ մի բան դեռ ունենք զիջելու։ Եվ հերթական արժանապատվության նվաստացումը նա էր, որ անգամ այդ թուրքական հերոստալիքները նույնիսկ Արարատ հայկական անունն են փորձել աղավաղել, եւ այդքան ողնաշար չունի այս նույն արտգործնախարարությունը եւ այս պետության կառավարություն կոչվածը, որ գոնե մի հատ բողոքի նոտա հղի, ասի, որ մենք ունենք արժանապատվություն, եթե մենք խոսում ենք, ոմը խոսում ենք հավասարը հավասարի հետ եւ հավասարը հավասարի պայմաններին։ Այս նույն տրամաբանության մեջ սրանք ասում են առանց նախապայմանների են բանակցում։ Կես ժամ հետո Չավուշօղլուն ասում է Ադրբեջանին, Ադրբեջանը ձեզ բանը ասել։ Կգնաք այդ ասածները կանեք, նոր կգաք այդտեղ, որ նորմալ հարաբերություններ հաստատեն։ Նայում ենք ինչ ա լինելու, էլի մեզանից գախնի, էլի ԱԳՆ-ն ոչինչ չի ասում, կառավարությունը ոչինչ չի ասում, տեսնում ենք, որ ադրբեջանցիները հրապարակել են 5 կեր, որոնք խաղաղության հետ ոչ մի կապ չունեն, դրանք բացարձակ ուլտիմատումներ են Հայաստանին եւ հայ ժողովրդին՝ մոռանալու իրենց ինքնությունը, մոռանալու պետականություն ունենալու մասին եւ մոռանալու Արցախը։ Ընթացներում Սփյուռքին անտեսելու իշխանությունների դիրքորոշումը եւ արդեն պաշտոնական այսպես ասած դիրքորոշումը, որովհետեւ Փաշինյանը այդ մասին ասաց իր հունվարի ասուլիսում, ինչպես է գնահատում, արդյոք Սփյուռքը այս անգամ իսկապես անելիք չունի։ Ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին են ինչ-որ հաշվի նստում քաղաքացիների հետ, ոչ մեր հասարակության հետ, ոչ Թուրքի հետ, ոչ Թուրքի կառույցների հետ։ Այս Նիկոլը ունի ընդամենը մեկ հիմնական նպատակ, ինչպես ինքն է հայտարարել Ալիևի հետ օպերատիվ կապի միջոցով, իր համար ունենալ բոլոր այն հնարավոր հանգամանքները, որը թույլ կտան իրեն այստեղ իշխանությունը շարունակել։ Դրա գինն է ամեն օր Հայաստանի Հանրապետության տարած մխրճով ադրբեջանական զորքերն են։ Երբ որ մեզ ամեն անգամ մենք ասում ենք, գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը որևէ արտահայտություն պատահական չի անում, այդ հակահայկական արտահայտությունները իրենց պատգամավոր ուսապարկերի կողմից չեն արվում ուղղակի այսպես լեզվի սայթաքումով կամ սեփական կարծիքը հայտնելով։ Դա հստակ ծրագիր է։ Հայաստանի ոչ մի կառավարություն երբեք եւ Հայաստանի ոչ մի ղեկավար երբեք չի խոսել, չի բանակցել, չի քննարկել այն հանգամանքը, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Սրանք բացահայտ դա ասում են, արդեն կրկնել են իրենց մոտ 11-ից ավելի պատգամավորներ, եւ դուք կտեսնեք, թե հաջորդ քառորիայն ինչպես են սրանք հերթական անգամ մեզ կերակրելու այս նյութը, փորձելու, որպեսզի մենք մարսենք այս նյութը, հետո ինչ որ մի տես կեսբերան կհերքեն, մի 3-4 ամիս հետո երբ կգա այդ իրականությունը եւ այս 5 ուլտիմատում կետերը ստորագրել, ո՞ւ մեզ կասեն, բա ժողովուրդ ջան, ձեզ ասել ենք, բայց ի՞նչ է պատերազմ։ Մենք ուզում ադրբեջանցիք արդեն կանգնած են, ելքը ո՞րն է, ելքը կարճաժամկետ միջակայքում սրանք ուղղակի աշխարհին ցույց տալ, որ սրանք չեն արտահայտում հայ ժողովրդի հավաքական կամքը, սրանք մեզ չեն ներկայացնում հասարակությանը, միջազգային նույն Միսկի խմբի համանախագահներին, ցույց տալ, որ այս պահի դրությամբ մենք ունենք երկրում ճգնաժամ, ներքին խնդիրներ, եւ մեր խնդիրը այսօր հայկական կառավարություն եւ ազգային կառավարություն ձևավորելն է։ Դրանից հետո միայն երբ կգան մարդիկ Հայաստանի Հանրապետության ազգային օրակարգը եւ այնացել քաղաքացիներ, պետություն եւ կառավարություն, որը կսկսի Արցախի հայության, Արցախի արտաքին գործերի նախարարի